Գործի դատականությունը իմ մոտ ոչ թե համոզմունք ձևավորեց, ոչ Վարդան Սեդրակյանն էր մահապործի պատվիրատուն, այլ ճիշտ հակառակը, որ դա բավականին մութ պատմություն է, որպես այդպիսին, և հետևաբար ես չեմ կարող նման կասկածների դեպքում համարել, թե արտարադատությունը կատարել է իր խնդիրը և Վարդան Սեդրակյանը կրում է իր արժանի պատվիրատուն։ Ես այս պահի դրությամբ ունեմ անպատասխան մնացած հարցեր, որպես Հայաստանի Հանրության քաղաքացի և նաև որպես քաղաքական գործիչ, նրա և այդ մահապործի կապի վերաբերյալ, որովհետև այդպես էլ ես չեմ կարողանում հասկանալ, ինչպես է պատահել, որ դատաբժիշկները չեն հայտնաբերել կամ չեն հիշում որևէ հետք հագուստի վրա, այսինքն դա բավական տարօրինակ է, ստացվում է, որ Սևության պարոն Հայրիկյանը կամ մերկ է եղել, կամ ուրեմն վնասված կայք երբ է հասցվել, և նմանատիպ այլ հարցեր, որոնց պատասխանները չկան։ Պարոն Սաֆարյան, հիշում եք Վարդան Սեդրակյանի կարգախոսը, վերևում Աստված կա, այդ կարգախոսը այս դեպքում գործեց նրա համար։ Ճիշտ ասած, մինչև Վարդան Սեդրակյանն էլ ես հավատում եմ, որ վերևում Աստված կա, և դա առանձնապես մեծ նորություն չէ, բայց եթե Պարոն Սեդրակյանը ինքը գտնում է, որ վերևում Աստված կա, և եթե ինքը միավոր է, ապա միգուցե ինքը կարող է ինքը։ Իսկ եթե ոչ, ապա ընդհանրապես ճիշտ ասած, Հայաստանի արտարադատության որոշումները չի կարելի կապել Աստծո հետ, որովհետև Աստված բացարձակապես անհաղորդ է Հայաստանի Հանրապետության արտարադատության և ընդհանրապես Հայաստանի արտարադատության որոշումների հետ։